են մի խեղդու այդ մարտը խեղդում է բացել այդ մարտը մատարտ են դուսեր են գերել պատրաստում է կարություն հենց հիմա այս պահին ինձ զանգարեց լրատվականի պետը պարոն Հարունյան եւ ասեց կայքերում կան տեղադրված տեսանյութ որտեղ քաղաքացիները ինչպես են փաու մեքենաների մեջ ոստիկանների նկատմամբ խնդրում եմ մեր առաջին ավտոյինն է ծովասել որ մենք նստել ենք այդ դեպքում հենց այդ մարտը բերանից են կոմ տարած ձեռքը մենք հանգստացած չեմ հավատում որովհետեւ միջև վերջի ոստիկան միջև ամեն դեպքում ձեր ասածը այնպես չէ որ օթի մեջ մնաց դա էլ ասեմ ձեզ եկեք ես ձեզ ասեմ հա յուրաքանչյուր քաղաքացու հայտարարությունը ոստիկանություն մանրագիտ ուսումնասիրել ասեմ ուսումնասիրելու ենք եւ հայտնաբերված երբ որ հայտնաբերի նման իսկ այդ դանակով թելերը կտրում են չեր գիտակցում որ կարող է ինչ-որ մեկից դանակով վնասված քաշ գիտակցում է դրա մեր իրենք գիտեն ոնց կտրեին գործել են շատ զուշ այո ոնց էլ է կտրել այն գործողությունը անկարգավորված շարժումը տեսեք մի քանի տեղ կտրվեց որևէ մեկին վնաս եղավ բարեբախտաբար չեղավ բարեբախտաբար եր չերել կարող լինել եթե երկոմալի գործողությունները գնում պարոն Օսիպյան այդտեղ ոչ մեկ չի կարող երաշխավորել որ որևէ մարդ այդ բանը չի շարժվի ու դանակին չի կրվի ոստիկանությունը կախտածել է բոլոր քայլերը դա ավելի դա անհնարին բան է այդ գործողությունների ընթացքում անհնարին բան է